Ազադագրվել երկրային ցանկություններից։ Գիտես, թե ինչից պետք է խուսափես։ Խուսափիր հետաքրքրություններից, հույսերից ու ցանկություններից, եթե իսկապես ուզում ես ձեռք բերել հոգու ազատագրում։ Իմ սիրելի եղբայր, թույլ դուր ավելի խորանալ սրդիդ մեջ, քեզ հետ անգեղծ զրուցելու համար։ Դու մեծ հույսեր ունես, որոնց մասին շատ ես մտածում, և որոնք սպաղեցնում են սրդիդ մի մասը։ Դրանք սպաղեցնում են քո երևակայությունը, և երբ մենակ ես լինում, անրջում ես դրանց մասին, իսկ երբ գնում ես, դրանք երազում ես տեսնում։ Որոշակի նպատակներ ունես, ուզում ես շատ կարևոր մեկ լինել, որպեսի մարդիկ քեզ ճանաչեն ու հարգեն։ Հույսեր ունես կապված հրճակի ու բարի համբավի, հեղինակության ու իշխանության հետ, հույսեր կապված հարստության, հասարակական թիրքի, գիտելիքի, դիտղոսների, աբակայի, վայելչության ու պատվի հետ։ Ունես ցանկություններ կապված բնականության վայրի, ուդելիքի, հագուստի և մարմնի տարբեր վայելքների հետ։ Դու չես, որ ապրում ես աշխարհում, այլ իրականում աշխարհն է ապրում քո մեջ և իշխում սրդիդ, մտքիդ, երևակայությանդ ու կամքիդ վրա։ Ինչ վերաբերվում է հոգուդ, նա այս ամենի մեջ բանդարկված է։ Նա ցանկանում է ազատագրվել մարմնական ցանկություններից, քանի որ մարմինը հոգու հակառակն է ցանկանում։ Գաղադացիս 5:17։ Այս հույսերն ու ցանկությունները քեզ դժվար են դարձնում, սիրելի եղբայրս, որովհետև դրանցից ոչ բոլորը կարելի է ձեռք բերել։ Սա իհարկե դարձնում է քեզ դժգոհ։ Դու պապակում ես այս բաները, և այդ պապակը քեզ դժբախտացնում է։ Միջոցներ ես ձեռնարկում դրանք ձեռք բերելու համար, մտածում ես որոշակի անցանց հետ հանդիպում, տղթեր ես գրում, գնում ես, գալիս ես, խիստ պայքարում ես ու փորձում, հետո նստում սպասում ես։ Կարող է ցանցրանաս ու հոգնես սպասելուց և հուսալուց, կարող է հուսահատվես ու անհանգստանաս կամ էլ վախենաս անհաջողությունից։ Այսպես դու դառնում ես դժբախտ, և գուցե աշխատանքդ ու ճանկերդ էլ ոչնչով չեն բսակվում, և դու ձեռք չես բերում այն, ինչ ուզում էիր, ու դա քեզ ավելի է դժբախտացնում։ Առավել վտանգավորն այն է, որ կարող ես մոլորվել այս հույսերի ու ցանկությունների պատճառով և ընկնել խաբեության, ստորակարշության և շողոքորտության, սդախոսության կամ առավել վատտար բաների մեջ։ Սրա մասին է խոսում մարդկանցից մեկը մի անգամ ասել, մարդն անպայման գեղձավորության մեջ կընկնի, եթե ուզում է ինչ-որ բան տակցնել իր մեջ։ Գիտեմ, որ հոգնել ես և խղճում եմ քեզ, սակայն մինչև երբ պիտի ապրես հույսերի փողում։ Այս աշխարհիկ ցանկությունների հետ կապված զարմանալին այն է, որ դրանք քեզ դժբախտացնում են, նույնիսկ երբ իրագործվում են։ Որովհետև երբ ուզածը ձեռք ես բերում, գոհ ես լինում, և այդ գոհությունն առաջնորդում է քեզ ավելին փնտրելու
ինչպես Դեր Հիսուս Քրիստոսն է ասում. Ով որ այս չրից խմի, նորից կծարավի. Հովանու 4:13. Երբ մեկը ծարավ է, չուր է պնդրում իր ծարավը հակեցնելու համար. Եվ որքան խմում է, այնքան ավելի է ծարավում ու չուր ցանկանում. Ուստի, իմ սիրելի եղբայր, ուզում եմ քեզ հետ հանգիստ քննել այս հարցը. Ինչու ես ամուր գարչում որոշ աշխարհային ցանկություններից, երբ գիտես, որ դե այս աշխարհն է անցնում թե ցանկությունը, այբ Հովանու 2:17. Դու էլ ինձպես բանտուղդ ես երկրի վրա, և պիտի կա ժամը, երբ պիտի թողնես աշխարհն ու նրա ունեցվածքը. Ինչպես որ մերկ դուրս եկար մորը թորովայնից, այնպես մերկ էլ կվերադառնաս, Հոբ 1:21. Ստիպված կլինես, թողնես աշխարհն ու նրա ունեցվածքը. Ստիպված կլինես թողնել աշխարհն իր պարքով, հարստությամբ ու հրճագով և բոլոր մարդկանց պես իջնել երկրի կուպը։ Ինչ հեղինակություն, հրճակ ու վայելքներ էլ որ ցերկ բերես կամ ցերկ բերած լինես այս աշխարհում, դրանք քո մահկանացու մարմինը չեն պաշտպանի քայքայումից, ոչ էլ գարքիլեն որդերին մարմնովդ կերագրվել։ Դադաստանի օրը ասո արչև երկրային ամեն ունեցվածքի զուրկ պիտի կանգնես։ Աշխարից ոչինչ չես տանի, բացի քորձերիցդ, լինեն դրանք բարի կամ չար։ Ուստի, սիրելի եղբայրս, պետք չէ հետաքրքրություններն ու հույսերը կապել այս աշխարհի հետ։ Չես հիշում, որ այս երկիրը քեզ համար բուժ ու դադաստ բուսցրեց։ Այն արտար ապելին արյունն է ընդունել, և նրա մեջ փորված ձագ բոսերը չուր չեն կարող պահել, Երեմիա 2:13. Սուրբ հայրերից օրինակ վերցրու, ովքեր մեզանից առաջ ապրեցին երկրի վրա, և որոնց այս աշխարհն արժանի չէր, այդ սուրբ հայրերը սրբություն ցերկ բերեցին միայն այն ժամանակ, երբ իրենց սրդերը թադարգեցին աշխարհի և աշխարհային բաներ սիրելուց։ Նրանք այլևս ցանկություն կամ գիրք, ոչ էլ այլ աշխարհում ունեցված չունեցան, և քանի որ նրանք աշխարհում ոչինչի հետ չկապվեցին, նրանց համար հեշտ եղավ թողնել այն, նրանք նույնիսկ պապակում էին դա։ Ինչ վերաբերվում է քեզ, իմ սիրելի եղբայր, դու դեռ աշխարհային ցանկություններ ունես, իսկ ուր ձեր քանցերն են, այնտեղ էլ ձեր սրդերը կլինեն, Մատթեոս 6:21. Սիրդդ գարչում է հողից և դրա պարկից, այնպես որ հոգևոր բաներն իրենց արժեքը գործնում են աչքից։ Սա այն նույն փորձությունն է, որով Սատանան ուզեց փորձել բարած Տերոջը։ Սատանան նորից նրան արավ, դարավ մի շատ բարձր լեռան վրա, և ցույց տվեց նրան աշխարհի բոլոր թագավորություններն ու դրանց պարքը, և նրան ասաց. «Այս բոլորը քեզ կդամ, եթե քեդնին ընկնելով ինձ պաշտես»։ Մատթեոս 4:8-9։ Այժմ մտածիր, եթե ունենաս այս ամենը, բայց գործնես հոգիդ, որին փանդարգել ես ցանկություններիդ ոսկե վանտագուն, ինչ կշահես, քո հոգին է ուզում ազատ արձակվել»։
շնուդա երջանգահիշադակ բադրիարգ շարունակելի։